Դրան ճորբան է եղա։ Աշխատանքային խնդիրներ։ Կարող է մահերը հետ կապված։ Հենց այն պահում, ոնց որ այդ օֆիսում ես եմ ավելորդը։ Բայց ես թույլ չեմ տա, որ ինքը ավիրի այն, ինչ որ ես տարիներ շարունակ ստեղծել եմ։ Մարի։ Արսեն, գնա, խնդրում եմ։ Բայց դու կգաս իմ հետ։ Մենք կգնանք Ամերիկա։ Միասին։ Ամեն տարի գարնանը, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։